Գործադիրը հավանություն տվեց քաղաքաշինության նախարարության ներկայացրած կապիտալ ներդրումների ծրագրին։ Ըստ փաստաթղթի, այս տարի պետական բյուջեից ավելի քիչ գումար պետք է ծախսվի շինարարության համար։ 2017 թվականի պետական բյուջեի միջոցների հաշվին իրականացվող կապիտալ ներդրումների ծախսերը կազմում են 11 միլիարդ 200 միլիոն դրամ։ Գումարային 2013 թվականին ԼՀ պետական բյուջեից հատկացվել է 13 միլիարդ 965 միլիոն 958 հազար դրամ։ Հետևաբար կապիտալ ներդրումների ծրագրում նախ և առաջ ընդգրկվել են փոխանցիկ և տարաժամկետ վճարման կարգով իրականացվող օբյեկտները, որը կազմում է 8 միլիարդ 154 միլիոն 13 հազար դրամ, կամ ընդհանուր ծրագրի մոտ 72%։ Մի քանի ծրագրեր, որ այս տարի շարունակվում են կամ կավարտվեն. բազմազավակ ընտանիքների համար կառուցվելու է 53, գնվելու 12 բնակարան, շահագործման է հանձնվելու 10 կրթօջախ, շարունակվելու է Ստեփանակերտ ննգի Մարտունի ճանապարհի շինարարությունը և այլն։ Ծրագիրը մշակվել է հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի և տրված հանձնարարականների, ՀՀ կառավարության գործունեության ծրագրով քաղաքաշինության բնագավառում սահմանված խնդիրների, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովում ներկայացված քաղաքական կուսակցությունների առաջարկությունների և 14-17 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագրերի դրույթները։ Վարչապետ Արահարությունյանն այսօր նշեց, որ տարվա ընթացքում այլ աղբյուրներից ներդրումների շնորհիվ Հանրապետությունում կատարվելու ավելի քան 20 միլիարդ դրամի շինարարություն։ Շատ մեծ քանակությամբ շահագործող օբյեկտներ են կունենալու՝ ջրագրծեր, դպրոցներ, հասարակական օբյեկտներ, հանրային նշանակության օբյեկտներ, նույն առողջապահության բնագավառում շարունակական է լինելու և շինարարությունը ոչ միայն 11.2 միլիարդ է լինելու, այլ հիմնադրամի և տարբեր բարեգործական միջոցների հաշվի մենք ունենալու ենք ավելի քան 20 միլիարդի ընդհանուր շինարարություն։ Պետական բյուջեից ավելի քան 1 միլիարդ 600 միլիոն դրամ ուղղվելու է Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերի համաֆինանսավորմանը։ Ընդ որում մեկնարկող Վարդենիս Մարտակերտ Մայրուղու շինարարությանը զուգահեռ Եվրոպահայերի հանգանակություններով տարբեր գյուղերում համայնքային կենտրոններ են կառուցվելու, նաև գումարներ են ուղղվելու կրթության, մշակույթի և առողջապահության բնագավառներին։ Կառավարությունը նախատեսում է շինարարությանն ուղղել նաև տարվա ընթացքում տնտեսած գումարները։ Գործադիրն այսօր հաստատեց իր 2014 թվականի գործնեության միջոցառումների ծրագիրը և գերակա խնդիրները։ Ծրագրում ընդգրկված են թվով 171 միջոցառում նախորդ տարվա 202-ի համեմատ, 2013 թվականի գործունեության միջոցառումների ծրագրից 2014 թվականի ծրագիրը տեղափոխվել թվով 20 միջոցառում։ Գործադիրն այսօր հաստատեց նաև վարձու աշխատողների աշխատավարձի այն մեծության հաշվարկման կարգը, որի նվազման դեպքում ըստ եկամտահարկի մասին նոր օրենքի գործատուն լրացուցիչ պարտավորություն է կրելու, ինչի արդյունքում աշխատողին վճարվող աշխատավարձը չի նվազելու, չնվազվող մեծությունը որոշվելու է այսպես. 2013 թվականին աշխատած լրիվ ամիսների ընթացքում վարձու աշխատողի համար հաշվարկված աշխատավարձը առանց եկամտահարկի, պարտադիր սոցիալական ապահովության վճարի և աշխատանքի վարձատրությանը հավասարեցված եկամուտների հարաբերվում է այդ աշխատավարձի ստացման լրիվ ամիսների թվին, իսկ ժամային կամ գործավարձային դրույքաչափերի հիման վրա հաշվարկող աշխատավարձը հարաբերվում է այդ աշխատավարձի ստացման համար վարձու աշխատողի կողմից ծախսված ժամերի թվին կամ այդ աշխատավարձի ստացման համար վարձու աշխատողի կողմից կատարված աշխատանքի միավորների թվին։ 2014 թվականին վարձու աշխատողին յուրաքանչյուր ամսվա համար վճարման ենթակա աշխատավարձը, որը չի ներառում այդ աշխատավարձի մասով հաշվարկվող եկամտային հարկը, չպետք է պակաս լինի նշված ձևով հաշվարկված աշխատավարձից, այդում 2013 թվականի դեկտեմբեր ամսվա աշխատավարձից։ Կառավարության առընթեր արկային պետական ծառայության ղեկավարը տեղեկացրեց, որ գործատուների համար դասընթացներն արդեն մեկնարկել են։ Առողջապահության նախարար Զոյա Լազարյանի ներկայացրած օրենսդրական փաթեթով առաջարկվում է թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մասին լրագրողի տերմինաբանությունը համապատասխանեցնել բնագավառի վերաբերյալ միջազգային փաստաթղթերին և բժշկական կրթության բնագավառում հստակեցնել առողջապահության և կրթության ու գիտության նախարարությունների անելիքները։ Այսօրվա նիստի օրակարգի հարցերի մի մասը վերաբերում էր ընդերք օգտագործման բնագավառին։ Հաստատվեցին մի շարք փաստաթղթերի ձևեր, որոնց վարումը կնպաստի ոլորտի վերահսկողությանը։ Կառավարության մեկ այլ որոշմամբ պետական սեփականություն հանդիսացող բարձր, միջին և ցածր ճնշման գազատարերն ու սարքավորումներն անհատույց սեփականության իրավունքով հանձնվեցին Արցախ գազ
փակ բաշնետ իրական ընկերությանը։ Սղնաղ, Շոշ, Լուսաձոր և Նորաշեն համայնքների վերաբերյալ հողերի նպատակային նշանակությունը փոխելու մասին որոշումներ ընդունվեցին։ Այսօր որոշում կայացվեց նաև ԼՂՀ վարչատարածքային բաշխման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին։ Հադրութի շրջանի առաջամուղի համայնքի տարածքում նոր ստեղծված բնակավայրին գյուղի կարգավիճակ տրվեց։ Արաքսավանը կդառնա հանրապետության ամենաերիտասարդ բնակավայրը։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր։